Նորայր Նորիկյանը Facebook-յան իր էջում գրել է. Այդ չակերտավոր չվախեցող տեսակն է ավերել Հայաստանը. Օլիգարխիկ համակարգը պետք է ջարդվի մինչև վերջ. Երիցս համոզվեցի, որ Հայաստանում օլիգարխներ չպետք է լինեն, իսկ հրեացին հակումներ ունեցող և հանցավոր արժեքներով ապրող օլիգարխները պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության տարիներ շարունակ մարդկանց ապրանքի տեղ դնելու, նրանց արժանապատվությունը ստորացնելու, ծաղրելու, նվաստացնելու, բազմաթիվ հանցավոր սխեմաների մասնակցելու, ծանր հանցագործություններ պլանավորելու և իրականացնելու, դրանց անմիջական մասնակիցը լինելու համար, թեկուզ միայն այն բանի համար, որ մեր երկրում արմատախիլ արվի անպատժելիության մթնոլորտը և յուրաքանչյուր ոք իրականջին օղանի, որ վաղ թե ուշ պատասխան է տալու իր արածի համար, ինչպես նաև նրա համար, որ այսուհետ որևէ մեկի մտքով չանցնի ժողովրդի հետ վարվել այնպես, ինչպես վարվել են նշված անձինք։ Զարմանալի է, որ այս մարդիկ այժմ ընդամենը ցանկանում են խելոք և սուսուփուս զբաղվել իրենց բիզնեսով, այլևս չխառնվելով քաղաքականությանը։ Բայց կարևորը, որ ոչ միայն չեն վախենում, անվախ են և իրենց դեմ խաղ չկա, այլև իրենց տոնայնությամբ վախեցնում են, տպավորություն են թողնում, տեսակի հարց են քննարկում։ Այդ չվախեցող տեսակն է ավերել Հայաստանը։ Երիցս համոզվեցի, որ քրեա օլիգարխիական համակարգը լրջագույն սպառնալիք է յուրաքանչյուր պետության նորմալ կենսագործունեության համար, վերացման տակ դնելով ազատ շուկայական հարաբերությունների ինստիտուտն ու իրավական պետության գաղափարն ամբողջությամբ։ Հայաստանում ժամանակին գոյություն ունեցող համակարգի ինքնապահպանման ֆունկցիան բարեխիղճ կերպով իրենց վրա էին վերցրել օլիգարխները, սեփական կապիտալը նույնականացնելով պետական իշխանության հետ։ Ստեղծվել էր այնպիսի համակարգ, որ օլիգարխիան դեմոկրատական ընտրությունների միջոցով իշխանափոխության ցանկացած քայլ դիտարկում էր որպես ոտնձգություն սեփական կապիտալի նկատմամբ։ Եվ այն շահագրգռվածությունը, որ ցուցաբերվում էր օլիգարխիայի ներկայացուցիչների կողմից, վարչախմբին ծառայելու առումով, լավագույն հավաստումն էր այն համոզմանը, որ Հայաստանում իդեմս օլիգարխիայի թևածում էր պետությունը «ես եմ» հայտնի բանաձևը։ Այդ բանաձևը մեկընդմիշտ ջնջել է պետ, քանի որ կառավարման նման վարքագիծն ու որակը կենսական առումով հակասում են հասարակության շահերին։ Գործող իշխանությունը պետք է շատ լավ գիտակցի, որ օլիգարխիան ոչ միայն սպառնալիք է սեփական իշխանությանը, այլև լրջագույն մարտահրավեր է Հայաստանի ապագայի համար։ Ուստի պարտավոր է օգտագործել իր լեգիտիմ մանդատը քրեա օլիգարխիկ այդ համակարգը վերջնականապես ջարդելու համար։ Ընդ որում հարկ է արձանագրել, որ հասարակությունը պատրաստ է ամբողջությամբ աջակցել այդ համակարգը ջարդելու գործընթացին, այդ հարցում դառնալով իշխանության բնական դաշնակիցը։ Սա շատ կարևոր հարց է ոչ միայն զուտ այս կամ այն օլիգարխի խնդիրը օրինական ճանապարհով լուծելու տեսանկյունից, այլև նշված խնդրի լուծմամբ հիմնովին փոփոխության կենթարկվի պետության կառավարման վերաբերյալ գոյություն ունեցող փիլիսոփայությունը և հասարակական հարաբերությունների զարգացման այսօրվա անկալումը։ Գոնե իմ անկալմամբ համաժողովրդական այդ մեծ ընդվզումն ու հաջողության պայքարը մեծ հաշվով պետության որակի փոփոխության պայքար էր, որ այսուհետ թաղային խուժանը չդառնա թաղապետ, որ խաղամոլը չդառնա պատգամավոր, որ թմրամոլը չդառնա նախարար, որ ոստիկանը չդառնա մարդասպան, որ դատավորը, դատախազը չդառնան գավառական չարչիներ, վերջապես, որ երկիրը ղեկավարող քաղաքական ուժը հասարակության կողմից ոչ թե ընկալվի որպես քրեա օլիգարխիկ համակարգի երաշխավոր և անբաժանելի մաս, այլ իրապես հանդիսանա հանրապետության լեգիտիմ իշխանություն և արդարության ու արժանապատվության խորհրդանիշ։ Հիշեք, եթե դուք այսօր հանդուրժեցիք այդ համակարգի գոյությունը, թեկուզ ջլատված, թեկուզ մասնատված, թեկուզ առերևույթ, առանձնացված, մի փոքր շանսի դեպքում իրենք ոչ միայն չեն հանդուրժի, այլև կխժռեն ոչ միայն ձեզ, այլև վերջնականապես կապականեն Հայաստանի այսօրն ու վաղը։
որ քրեական աշխարհի ողնաշարը պետք է ջարդել եւ նրանց դարձնել վերահսկելի կոնտինգենտ, դրանում ոչ մի խոսք չկա։ Ավելին, ես համարում եմ, որ այո, հնարավոր է օրենսդրական կարգավորման մեխանիզմների ներդերման միջոցով որոշակի զսպվածություն ստեղծել այդ կոնտինգենտի նկատմամբ, առավել եւս, որ այդ ուղղությամբ պետք է արմատական փոփոխություններ իրականացնել, քանի որ քրեակատարողական հիմնարկներն ըստ էության քրեական դպրոցներ են, որտեղ դաստիարակվում են այդպիսի արժեքային համակարգով անձինք։ Այնպիսի բարքեր են տիրում, որ քրեակատարողական հիմնարկներից դուրս եկող յուրաքանչյուր անձ իր մեջ կրում է նաև այդ արժեքները, և դրանք մետաստազի նման տարածվում են հասարակությունում, դպրոցում, բակում, ցավոք սրտի նաև բանակում, բոլոր ողբերգական հետևանքներով հանդերձ։ Որ քրեական աշխարհի դեմ պետք է պայքար մղել, դրանում խոսք լինել չի կարող։ Որ դրա դեմ օրենսդրական կարգավորումներ պետք է ներդրվեն, այդտեղ էլ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Ուղղակի մեխանիզմների, ճիշտ գործիքակազմի մասին կարող է խոսք գնալ, թե ինչպես պետք է ընտրվեն այդ գործիքները, և արդյոք ընտրված գործիքները կարող են լավագույնս ծառայել նպատակի իրագործմանը։ Միանշանակ քրեական աշխարհի գոյությունը և ընդհանրապես այդ մշակույթի գոյությունը ես համարում եմ ներքին սպառնալիք Հայաստանի և նրա հասարակության համար, որովհետև այդ շերտը և այդ ենթամշակույթն ուղղակի կործանարար ազդեցություն ունեն հասարակության որոշակի սոցիալական շերտերի, հատկապես երիտասարդների վրա։ Ուստի այդ առումով ես կարծում եմ, որ կարևոր է քայլ անել այս ուղղությամբ։ Վերջին ամիսների ընթացքում հանցավոր աշխարհի ներկայացուցիչների սպանությունները, ռազմորկաները, Երևանի փողոցներում հրազանի միջոցով հարց լուծելու դեպքերը գալիս են արձանագրելու, որ այդ համակարգը կենսունակ է, այդ համակարգը հարցեր լուծելու հնարավորություն ունի, այդ համակարգն ունի իր ներքին չգրված օրենքները, և նրանք երբեմն իրենց իրավունք են վերապահում հարցեր կարգավորել։ Ավելին ասեմ, այդ հարցերի կարգավորման փուլում ընտանիքներ են կործանվում կամ ողբերգական ավարտ ունենում։ Այս առումով ես համարում եմ, որ որքան էլ կարող են քննարկել օրենքի թերի կամ անկատար լինելը, բայց որ այդ համակարգի դեմ պետք է ռեալ, կտրուկ և շատ համարձակ քայլերի գնալ, այդտեղ ոչ մի կասկած չկա։ Հատկապես քննադատվում է, որ ըստ էության օրենքն աննուղակիորեն ընդունում է քրեական աշխարհի աստիճանակարգումը։ Բոլորի համար էլ հասկանալի է, որ նրանց մոտ ինչ-որ կոչումների կամ պաշտոնների համակարգ չկա։ Հասկանալի է, որ քրեական աշխարհում պայմանական ասած այդ աստիճանակարգվածությունն ինչ տրամաբանություն ունի։ Ավելին ասեմ, եթե մեր իրավապահ մարմինները, հատուկ ծառայությունները, օպերատիվ ծառայությունները չտիրապետեն այդ աստիճանակարգվածությանը, ընդ որում ես բացառում եմ, որ չեն տիրապետում և չունեն այդ տեղեկատվական բազան, ուրեմն մեր իրավապահ համակարգի մասին պետք է խոսել ամոթով, գլխի կոր։ Ես համոզված եմ, որ իրենք շատ լավ տիրապետում են այդ կոնտինգենտին և պարտավոր են ուղղակի մաքրել այդ կոնտինգենտը, որովհետև այստեղ մի ուրիշ վտանգ կա։ Եթե նախկին իշխանությունների օրոք հանցավոր աշխարհը սերտաճած էր քաղաքական իշխանության հետ, ավելին, նրանցից ոմանք անգամ սպրդել էին օրենսդիր, ինչու ոչ նաև գործադիր իշխանություն, նոր իշխանությունն այդպիսի խնդիր չունի։ Նոր իշխանությունը խնդիր ունի ռեալ պայքար մղելու քրեական աշխարհի դեմ։ Այդ պայքարի արդյունքները պետք է մշտապես տեսանելի լինեն, մարդիկ պետք է տեսնեն կոնկրետ արդյունքներ։ Օրինակ, ինձ համար տեսանելի և հասկանալի պետք է լինի քրեական աշխարհի դեմ իրականացվող պայքարը, այսինքն այդ աշխարհի որևէ ներկայացուցիչ չպետք է իրեն լավ զգա ոչ դրսում, ոչ քրեակատարողական հիմնարկների ներսում, իհարկե պաշտպանելով մարդու բոլոր իրավունքները։ Վերջին շրջանում քրեական աշխարհի ակտիվացումը, ռազմորկաները, սպանությունները հիմք հանդիսացան, որ նման փոփոխություններ արվեն քրեական օրենսգրքում։ Նախկին իշխանությունների ժամանակ համագործակցություն կար իշխանությունների և քրեական աշխարհի միջև։ Ես դեռ նախորդ տարի իշխանափոխությունից հետո եմ արձանագրել, որ քրեական աշխարհի դեմ պայքարն ինձ համար սկզբունքային նշանակություն ունեցող խնդիր է, առավել ևս, որ մենք ամենօրյա շփում ունենալով քրեակատարողական հիմնարկների հետ, տեսնելով այնտեղ գոյություն ունեցող ոչ ֆորմալ ինստիտուտների գոյությունը, ոչ ֆորմալ ազդեցությունների համակարգը, ես ինքս եմ ունեցել համոզմունքը, որ այդ աշխարհի դեմ պետք է տանել տոտալ և շատ կտրուկ ու կոշտ պայքար, արձանագրելու համար արդյունքներ։